Հունյան բարեկ Գրիգորյանի հայտարարությունը ինչպես գիտեք բուն քննարկումների տարաբնույթ մեկնաբանությունների տեղի կետը։ Դուք նաև իրավաբան եք, մեզ պետք է եւ քաղաքական գնահատական եւ մասնագիտական գնահատական ի վերջո անցումային դրույթների հետ կապված այդ վիճելի հարցում ձեր տեսակետը ո՞րն է։ Իսկ ես ուզում եմ հասկանալ այլ տեսակետ այնողները ովքեր են եւ այլ տեսակետ ինչպես է հնչում։ Այդ նույն մարդիկ են, ովքեր որ ժամանակին բացատրել ամեն ինչ, ինչը որ անհնար է, հա։ Այն նույն մարդիկ են, որոնք որ օրենքը ոնց ուզեցել իրենց տակ ծալել են, եւ մենք այսօր այդ մարդկանց կարծիքը վերցնում ենք որովպես երկրորդ կարծիք եւ փորձում ենք այլ մեկնաբանություն տալ։ Կարծում եմ դա ճիշտ չէ։ Այն մարդիկ, ովքեր որ այսօր քննադատում են, այն մարդիկ, ովքեր որ այսօր այսպես ասած ճակերտավոր այլ կարծիք են հայտնում, հայտնի են այն բանով, որ օրենքները ծամածրել են այնպես, ինչպես հարմար է եղել իրենց, դրա շնորհիվ մարդկանց են ձերբակալել, մարդկանց են պաշտոնի նշանակել, օրինակ ԱԱՀ-ի նախկին տնօրենին նշանակելու ժամանակ օրենքը նույնպես ծամածրվել է եւ ինքը իրավունքից է նշանակել, բայց դրա բացատրությունը այդ նույն մարդիկ, ովքեր այսօր որ հակառակ կարծիք են ասում, հոյակապ ձեւի բացատրություն են տալիս եւ իրականում այդ մարդկանց գործառույթը այս դալ եղել է ամբողջ իշխանավարման ընթացքում, բացատրեն այն, ինչը որ իրեն կարող են եւ վերջնահաշվարկում ենք ստացել ենք այն դատական համակարգը, որը որ ստացել ենք։ Պարոն Սիմոյան, քիչ առաջ ինչ էի տեսակետ, որ ՍԴ-ն գործել է ոչ լեգիտիմ։ Դուք այդ տեսակետը կիսում եք թե ոչ։ Գիտեք, ինչ ես չեմ ուզում դրա մասին հիմա տեսակետ հայտնել, հա, որտեվ ինչ որ գործընթաց է դեր ունենում, դրա մասին խոսել չեմ ուզում։ Հա, դրանք դուք քննադատողների մասին խոսելիս հասկանալ եք լակները որ կողմ ուղացիք, բայց նույն Էդմոն Մարուկյանը երեք տեսակետ հայտնեց, որ եթե Հրայր Թովմասյանը համարվում է ՍԴ ոչ լեգիտիմ նախագահ, ապա պրոտոկոլով ինչ անում վարչապետի կողքինն է եղել է այս ընթացքում։ Ես զարմանում եմ, որ Էդմոն Մարուկյանի համար պրոտոկոլն է չանում։ Այսինքն պրոտոկոլով ենք արել, եկեք բոլոր օրենքները դրենք մեկում պրոտոկոլով հաշվարկենք, դենանք հիմա, բայց դա պաշտոնական չէ։ Տեսեք, իրականում, տեսեք, իրականում Հայաստանում եղել է մի քվազի իրավիճակ, երբ որ ինչ որ մարդիկ զբաղեցրել են ինչ որ պաշտոններ, ինչ որ մարդիկ իրենց վերագրել են ինչ որ պաշտոններ եւ իրականության հետ չհամակերպվել չի եղել։ Տեսեք, ես հաճախ զերծրեցուց ասում երկրորդ եւ երրորդ նախագահ Հայաստանի Հանրապետություն որպես այդպիսին չի ունեցել։ Եվ այդ մարդկանց բացելի չէ պրոտոկոլով տարեկանացրել են արտասահմանյան երկրների ներկայացուցիչները, հետները հանդիպել են, որովհետեւ մերվել են եւ իրավիճակի հետ այլ ընտրանք չեն ունեցել։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը մենք ունեցել ենք դատավորներ, ունեցել ենք մենք դեռ դատավորներ, որոնց քաղաքացիների հետ կապված որոշումներ են կայացրել, եւ մա էտա եղել դատավորը, էտա եղել սահմանադրական դատարանի դատավորը, էտա եղել նախագահի պաշտոնը զբաղեցնողը, բայց ի՞նչ անելու։ Սա էս իրավիճակն է, այդ քվազի իրավիճակից հիմա մենք կամաց-կամաց հանդիպենք երկրի։ Դուրս են գալիս, որպեսզի հասկանանք եւ ընդունենք, որ մեր քաղաքացին իմանա, սա դատավորն է, սա նախագահն է, սա վարչապետն է, սա նախարարն է։ Պարոն Սիմոնյան, դա էսպես հետները է լեգիտիմության վերականգնման process-ը տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում բոլոր աստիճաններ։ Ցավում եմ, այդ լեգիտիմության վերականգնման ժամանակահատվածը կարող է մի քիչ երկար տևել, որովհետև լեգիտիմության խնդիր ունեցել են բոլորը գրեթե։ Նույնիսկ անդիմությունը ունեցել է այդ խնդիրը, եւ այդ process-ը բավականին երկար է շարունակվում։ Պարոն Սիմոնյան, ասել, որ նրանք դատավոր չեն անդամ են, ասել, որ ոչինչ չի փոխվել, եթե ինչ-որ աշխատանքի Կարգին վերադառնում ենք այն բանին, որ ես չեմ ուզում հիմա ծամանակային դատավորների դատավորների հետ եւ գործառույթի հետ խոսել։ Ուրեմն կկնեմ process-ը ունենում եւ ես չեմ ուզում միջամտել քաղաքական գնահատական խնդրը։ Պարոն Սիմոնյան, անհասկանալի է, որ այս բանի նախագահը մի կողմից նոր ընդված եկեք սպասենք, տեսնենք թե ինչ է լինում։ Դուք գիտեք, ես քիչ առաջ եմ վերադարձել, նաև կոմպետենտ չեմ որոշ հարցերի պատասխանելու։ Եկեք սպասենք։ Սպասենք ինչին, պարոն Սիմոյան, Վենետիկի հանձնաժողովի տեսակետին։ Դուք ինձ չէ հարցնալիս։ Սպասենք, գոնե ես ինչ որ ձևով ինֆորմացիա հավաքեմ, որ կարողանամ։ Չէ, ինձ թվաց ինչ որ մարմին պիտի ինչ որ պատասխան տա, որ ինձ սպասում է։ Սպասեմ, հակառակ տեսակետներ արտահայտողները նաև փնտում են, որ ՍԴ անդամ թե ՍԴ դատավոր է։ Այստեղ էականը բարի բովանդակությունը չէ, այլ կան անցումային դրույթներ, որոնք արգավորում են այդ ամենը։ Էականը դատարանի վստահության աստիճանն է։
գրականը դատարանի լեգիտիմությունը եւ դատավորների նկատմամբ վստահությունը, թե դա կլինի այս ձևակերպով, թե այն ձևակերպով, դա չէ խնդիրը, դա ուղղակի թեմա է, որ այսօր արձանում է, որը որ մենք 3-4 օր հետո ավանականը կնկատի։